ԵԱՀԿ 32-րդ նախարարական հանդիպման շրջանակներում Վրաստանի արտգործնախարարը ավարտել է դեմ հանդիպումները։ Արտասահմանցի գործընկերների հետ նրա բանակցությունների ընթացքում հիմնական շեշտը դրվել է երկկողմ համագործակցության վրա։ ԱՄՆ-ի բանակի նախկին գնդապետի և պետքարտուղարի վարչակազմի նախկին ղեկավարի սկանդալային խոստովանությունը։ Լուորսեն Ուիլկերսոնը խոսում է, թե ինչպես է ԱՄՆ-ի կենտրոնական հետախուզական վարչությունը օգտագործել լրատվամիջոցները և ոչ կառավարական կազմակերպություններին։ Փոդքասթերից մեկում Ուիլկերսոնը հայտարարել է, որ նմանատիպ պրակտիկա է տեղի ունեցել մի շարք երկրներում, այդ թվում Ուկրաինայում և Վրաստանում։ Մենք գնում էինք ամսաթերթեր, գնում էինք հեռուստաալիքներ, ընդհանուր առմամբ գնում էինք հաղորդակցողներ և ոչ կառավարական կազմակերպություններ առանց նրանց իմանալու դրա մասին։ Երկար ժամանակ նրանք զտվել էին կենտրոնական հետախուզական գործակալության կողմից և մենք էինք նրանց սովորեցնում, զինում էինք լիբերալ ժողովրդավարությունը։ Մենք դա արել ենք Վրաստանում, արել ենք ամենուր և մեծ հաջողության ենք հասել։ Բացում հարցազրույց է տվել Վախթանգ Գոմելաուրին, BBC-ի վավերագրական ֆիլմի վերաբերյալ էր հարցազրույցը։ Փաստագրական նյութի վերաբերյալ քննչական գործողությունները ընթացքի մեջ են։ Կառավարությունը պատրաստվում է միջազգային դատական հայց ներկայացնել բրիտանական հեռարձակողի դեմ։ Հարցը դեռևս իշխող թիմի և ընդդիմության միջև փոխադարձ մեղադրանքների թեմա է։ Վրացական երազանքի կարծիքով արգելված է Կոմիտե նյութը ներքին գործերի նախարարությունը չի գնել ոչ ներկայիս, ոչ էլ նախորդ կառավարության օրոք։ Սենատի բարեկամական ակտի հերթական մերժումը քաղաքական քննարկումների առանցքայնում է։ Ընդդիմության մի մասը ընդգծում է փաստաթղթի կարևորությունը, հավելելով, որ Միացյալ Նահանգները կշարունակի իր բարեկամությունը վրաց ժողովրդի հետ։ Մինչդեռ Գիրչի կուսակցության կարծիքով բարեկամական ակտը մոտ ապագայում չի ընդունվի։ Իշխող կուսակցությունը դրական է գնահատում Սենատի մեծամասնության առաջնորդ Ջոն Թանիի որոշումը և կարծում, որ այս ուղերձը կարող է վերագործարկել երկկողմ հարաբերությունները։ Ընթանում են անձնական տվյալների պաշտպանության մասին և կոռուպցիայի դեմ պայքարի մասին օրենքում կատարվելիք փոփոխությունները։ Այսօր տեղի է ունեցել նաև Մարդու իրավունքների պաշտպանության և քաղաքացիական ինտեգրման հանձնաժողովում քննարկման երկրորդ ընթերցումը։ Իրավապահ մարմինների աշխատակիցները վերջին 48 ժամվա ընթացքում բերման են ենթարկել 75 քաղաքացու, նրանց թվում են ինչպես վրացի, այնպես էլ օտարերկրյա քաղաքացիներ։ Առևանգվել է խոշոր քանակությամբ թմրանյութ, կալանավորվածները մեղադրվում են մեծ քանակությամբ թմրամիջոցների և հոգեմետ նյութերի ապօրինի ձեռքբերման, պահման, վաճառքի և վաճառքի խթանման մեջ։ Ձերբակալվածները բաժանված են երկրի մասշտաբով տարբեր ժամանակավոր կալանքի կենտրոններում։ Նրանցից մի քանիսին արդեն այցելել են փաստաբանները։ Նրանք համաձայն չեն մեղադրանքների հետ, իսկ մյուսները օգտվում են իրենց լռելու իրավունքից։ Ձախակողմյան Դաշինք կուսակցությունն արձագանքում է BBC-ի ֆիլմին և այն անվանում սուտ։ Սեփական տեղեկությունների համաձայն Վրաստանի ուկրաինականացումը չի ստացվել և այժմ արտաքին ուժերը փորձում են Վրաստանը վերածել Իրաքի։ Կուսակցության անդամների խոսքով տեղական ընդդիմությունը միայն խամաճիկի դեր է խաղում։ Ալեկո Էլիսաշվիլիի գործողությունը և քաղաքային դատարանի շենքը այրելու փորձը դեռևս մնում է քաղաքական գնահատականների առանցքայնում։ Ըստ հետաքննության այս գործողությունը ահաբեկչական էր։ Խորհրդարանի նախագահի հայտարարության համաձայն միանշանակ պետք է դատապարտվեր քաղաքական սուբյեկտների կողմից, ըստ նրա հանուն ուժեղ Վրաստանի կոալիցիան ընդհանրապես պետք է հեռացվեր քաղաքական շարքերից։ Լելուն նման կարծիքի հետ համաձայն չէ։
Միգրացիոն դեպարտամենտի կողմից ձերբակալվել է Վրաստանում անօրինական կերպով բնակվող 28 օտարերկրյա քաղաքացի։ Նրանց թվում են Հնդկաստանի, Իրանի, Սուդանի, Բանգլադեշի, Նեպոլի, Նիգերիայի, Թուրքիայի, Թուրքմենստանի, Եգիպտոսի, Լիբանանի, Հորդանանի, Չինաստանի, Քուվեյթի և Ռուսաստանի քաղաքացիներ։ Նշված անձիկ տեղափոխվել են միգրացիոն դեպարտամենտի հատուկ բաժիններ։ Վրաստանը առողջ քաղաքացիների համար վերանվանմամբ մասնամիացել է հողի համաշխարհային օրվա տոնականությանը։ Միջոցառում է կազմակերպել շրջակա միջավայրի տեղեկատվության և կրթության կենտրոնը։ Հողագործության զարգացման ոլորտում երիտասարդները ստացել են վկայագրեր։ Միջոցառման ժամանակ հայտարարվել է հողը քաղաքային քաղաքներում լուսանկարչական մրցույթի հաղթողները։